Պատվարժան դատարան, ես կարող եմ մի բան ասել, որ 2007 թվականի մահափորձից հետո, ուրեմն մենք, ես անձամբ և իմ ընտանիքը ենթարկվում են նմանատիպ բռնումների և նայում եք, որ ասենք իմ տղայիս հետ կապված մի քանի անգամ ուրեմն բանտարկել են, հետո դրանից հետո պահել են 6 ամիս, 5 ամիս, 7 ամիս, հետո փաստերի հետ կապված արդարացրել են, ինձ հետ կապված մոտավորապես մի հարյուրավոր գործեր են ստեղծել, և վերջը, որ եկանք հասանք այս վերջին ընտրությունները, դրանից առաջ մի քանի տասնյակ մարդիկ այդ կառույցներից ուրեմն ասում են, որ քեզ չեն թողնելու, որ դուք աշխատեք, բռնումներ, մացկեկով հարձակվել, գետին պառկեցնել, և այս վերջի անգամ էլ, երբ որ ես ուզում էի, որ 85 միլիարդ դրամ քաղաքից հավաքում են և 4 միլիարդ դոտացիա տալիս են Գյումրի քաղաքապետարանին, դատի պիտի տայինք, մնացել էր մեկ շաբաթ, ուրեմն դրանից առաջ այս շոուն կազմակերպվեց, և այս ամեն ինչը քաղաքական պատվեր է, և ուղղակի մի բան եմ ուզում ասել։ Այն քննիչները, այն դատախազները, ովքեր օրենքից դուրս, զանգով հանկարծ, ուրեմն գործունեություն են ծավալելու, պատգամավորներն էլ այստեղ են և հանրությունն էլ լսում է, ուրեմն մինչև վերջ պատասխան են տալու, ինչքան էլ ուզում է այս կառավարությունը փոփոխվի, չփոփոխվի, անպայման մինչև վերջ պատասխան են տալու։ Շնորհակալություն, այսքան բան։ Նստեք։